Ողջույն բարեկամներ, YouTube-յան Այգաբեր Ալիքում վիրտուոզ հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն այսօր նվիրված է 20-րդ դարի 3 խոշորագույն կոմպոզիտորներից մեկի, Արամ Խաչատրյանի, մի շատ հայտնի ստեղծագործության. Կոնցերտ ջութակի և նվագախմբի համար կամ պարզապես ջութակի կոնցերտ. Ջութակի կոնցերտն Արամ Խաչատրյանը գրել է իր ստեղծագործական գործունեության սկզբնական շրջանում 1940 թվականին։ Կոնցերտի մեղեդին փոխանցում է կրքոտ հիացմունք բնության երաժշտությամբ, գեղեցկությամբ և կենսալի պայծառությամբ, ինչը հատուկ է կոմպոզիտորին։ Այս ստեղծագործությունը պատկանում է խորհրդային, ինչպես նաև 20-րդ դարի երաժշտության ամենահայտնի ստեղծագործությունների շարքին, ինչը պայմանավորված է նրա բազմաթիվ առավելություններով։ Այստեղ առանձնահատուկ կերպով դրսևորվում է կոմպոզիտորի երաժշտություն հորինելու շնորհը, հենվելով ազգային երգարվեստի ու մշակույթի վրա։ Ճիշտ է, կոնցերտում օգտագործված չեն ամբողջական ժողովրդական մեղեդիներ, բայց այն լիովին հանդիսանում է հայ ժողովրդական երգարվեստի արտացոլանքը։ Հետևելով ազգային երաժշտական ավանդույթներին, Խաչատրյանը կերտում է մեղեդիներ, ասես զարդարելով միահյուսվող ժանյակներով, խաղալով ռիթմերի հետ, հագեցնելով նվագախմբային երանգավորումներով։ Նվագախումբն իր ելևէջներով արձագանքում է ջութակի մենանվագին։ Կոնցերտի տոնական հանդիսավոր տոնը պատկերում է Հայաստանի ծաղկուն բնությունը, ունկնդրի սիրտը ողողելով փոխադարձ խանդավառությամբ։ Այս ստեղծագործությունը շատ բարդ է կատարման առումով, և ջութակահարից պահանջում է մեծ վարպետություն, որն անհրաժեշտ է ոչ թե պարզապես վիրտուոզ երաժշտի հմտությունը ցույց տալու համար, այլ երաժշտության ամբողջական բովանդակությունը նրա կենսուրախությունն ու տոնականությունն արտահայտելու։ Կոնցերտը նվիրվել է հայտնի ջութակահար Դավիթ Օյստրախին, որն էլ հենց առաջին անգամ նվագել է այն։ Ստեղծագործությունը բաղկացած է 3 մասից տեմպային հետևյալ նշումներով։ Առաջին՝ Allegro con fermezza, երկրորդ՝ Andante sostenuto և երրորդ՝ Allegro vivace։ Այս մասերից յուրաքանչյուրը պատկերում է ժողովրդական կյանքի տարբեր տեսարաններ, Հայաստանի բնության բանաստեղծական ուրվանկարներ։ Առանցքում քնարական երգ է, որը շրջանակվում է 2 պարային մասերով։ Առաջին մասը, Allegro con fermezza, սկսվում է ավյունով լեցուն և ինքնավստահ նվագախմբային կատարմամբ, որն իսկույն ունկնդրին փոխադրում է աշխույժ գործողությունների ասպարեզ։ Հստակ և ճկուն ռիթմը և պարային նկարագիրը սահմանազատում են նրա հիմնական մասը սոնատային Allegro-ից։ Այդ թեման, որ հնչում է ջութակի մենանվագով, հիշեցնում է հայկական երաժշտություն։ Իմպրովիզացիոն հատվածները հիշեցնում են ժողովրդական երգիչների ու աշուղների երգերը։ Երաժշտության ընթացքը ծավալվում է 3 մասերի երաժշտական թեմաների զարգացմամբ, ինչի արդյունքում դրանք միահյուսվում են, երբ երկրորդ պլանի մեղեդին հագեցվում է աշխույժ ռիթմերով, իսկ հիմնական մեղեդին դառնում է առավել քնարական։ Ինչպես վայելում է, ստեղծագործությունն ավարտվում է ջութակի փայդուն կադենցիայով։ Սա կոնցերտներում այն հասկացությունն է, որը մի այնպիսի դրվագ է, երբ մենակատարը հանդես է գալիս առանց նվագախմբի։ Կրկնության հատվածում Allegro con fermezza-ի բոլոր երաժշտական թեմաները առավել զարգանում են, ստեղծագործությունը հագեցվում է արձագանքներով, իսկ շարժումը դառնում է առավել ճկուն։ Առաջին մասն ավարտվում է կրկին հաստատելով իր խրոխտ նկարագիրը։ Բարեկամներ, այժմ լսենք ջութակի կոնցերտի առաջին մասը, Allegro con fermezza, Մոսկվայի պետական ֆիլհարմոնիայի սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ։ Գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Դմիտրի Կիտայենկո, ջութակահար Վալերի Գլիմով։ Thank you.
Խաչատրյանի ջութակի կոնցերտի երկրորդ «Անդանտե Սոստենուտո» մասը ստեղծագործության ամենաքնարական հատվածն է։ Սա իր տեսակի մեջ մի երգ է առանց խոսքերի, որը երգվում է կովկասյան ու հայկական հիանալի բնապատկերի առջև։ Կարծես պատկերանում են
արևի ճառագայթներով ողողված Վսեմ լեռները, ասես արարչագործության ժամանակների նախնական լեռնային մի բնապատկեր։ Այս է պատճառը, որ երաժշտությունը հնչում է որպես փարաբանության ձոն արևին, բնությանը և գեղեցկությանը։ Thank you.
Կոնցերտի ավարտը Allegro Vivace, երրորդ մասը ժողովրդական տոնակատարության շքեղ տեսարան է ներկայացնում։ Այն կրակոտ է լեցուն շարժումով և ավյունով, և ասես խմբապար լինի, որի մեջ երբեմն առանձնանում են մենակատարների նվակները։ Բարի շարժումը դառնում է ավելի ու ավելի կայտար, կարծես թե պարայի շրջանը համալրվում է նոր մարդկանցով։ Նվագախումբը սկսում են թորինակել ազգային նվագարաններին։ Կոնցերտի դրամատուրգիայում մեծ նշանակություն ունի ավարտը։ Բարի արագ շրջապտույտի մեջ հանկարծ հնչում են առաջին մասի երաժշտական թեմաները, ստեղծագործությունը դարձնելով կուռ ամբողջականություն։ Խաչատրյանի ստեղծագործության համար բնութագրական են լավատեսությունն ու կենսասիրությունը, և ահա այստեղ էլ առաջին մասի դրամատիկական ու քնարական պատկերները վերափոխվում են ժողովրդական տոնակատարության, ցնծության և խելահեղ պարի։ Բարեկամներ, այսքանն էինք պատրաստել վիրտուոս հաղորդաշարի այս թողարկման համար, նվիրված Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտին։ Շնորհակալ եմ տեսանյութը դիտելու համար, շարունակեք հետևել Այգաբերի հրապարակումներին, և թողարկման վերջում կլսենք ջութակի կոնցերտի երրորդ մասը, Allegro Vivace։ Thank you.
Thank you.